Բարև ձեզ, հայրենակիցներ, Հայաստանի բարեկամներ եւ աշխարհասփյուռ հայություն կամ արտահայաստան հայություն, որտեղ մենք դրան պիտի սովորենք այս ժամանակների ինտենսիվ շարժի պայմաններում եւ տարածության ընկալման պայմաններում էլ անիմաստ է ինձ թվում խոսել սփյուռքի մասին, որտեղ կա հայաստանա հայություն, արցախահայություն, ջավախահայություն, աշխարհագրական իմաստով երկուսը, եւ կա հայություն, որը հայրենի տարածքից դուրս է, հետո վապես արտահայաստան է։ Մենք սովորենք մեր գիտակցության մեջ շատ բան փոխելու։ Այսօր քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության գործադիր կոմիտեի որոշումով մեր նախատեսումն է եղել դա, մենք պատվիրագությունով պատվիրագության ներկայացներով Հայկ Սուկյասյանն է, Արգիշտ Թադևոսյանն է եւ բնակետ, ես ասեմ, մասշտաբը ասենք, այսպես Լանդաուի մակարդակի, ոչ սովորական իմաստով, մեր բարեկամները, որոնք այցելել են, որոշել են նոր տարին սկսել, մեր պատարագի այցելություններից հետո Հայաստանի Հանրապետության հիմնադիր, ուրեմն Արամ Մանուկյանի գերեզմանին, որպեսզի մենք հասկանանք, որտեղից ենք եկել, ուր ենք գնում եւ ինչ ենք ուզում, եւ ինչ էր ուզում Արամ Մանուկյանը։ Ասեմ հետեւյալը, որ իմ գնահատականով եւ քաղաքագիտության գնահատականով Արամ Մանուկյանը 20-րդ դարի խոշորագույն հայ քաղաքական գործիչն է, հատկապես բոլշևիզմի ախտով վարակվածներ չկանգնեն եւ Միասնիկյան, Խանջյան եւ բոլոր այդ դրանք ռուսական պետության չինովներին չխառնեն անկախ պետության հիմնադիրի հետ, ասեմ միտքս ինչի համար է։ Եվ եթե ուզում եք իմանալ, եւ առաջարկում եմ նաեւ օտար քաղաքագետների կամ քաղաքամտածողների օբյեկտիվ վիճակի արժևորման իմաստով գնահատել Արամ Մանուկյանին իր գործնեության մեջ եւ կարծում եմ մոտենալ առաջին կարծիքին, Արամ Մանուկյանը 20-րդ տարի համաշխարհային քաղաքական բեմահարթակի կարևորագույն դերակատարներից մեկն է, հայկական իրականությունը հաղթահարած է, ասեմ ինչի համար։ Աշխարհում եզակի դեպք է, երբ մի ժողովուրդ քրիստոնեական քաղաքագրության հիմքերում կանգնած, որ այսօր կոչվում է արևմտյան քաղաքագրություն, այդ քաղաքագրություն ստեղծած մի ժողովուրդ, դրանից անդին նաև առաջագործությունից եկող անելուցման ռեալ փաստի առաջ կանգնած դիներ։ Մենք 1915 թվականին 100%-ով ոչնչացման նախատեսված ռուս-թուրքական ծրագրի զոհն էինք դառնալու, եթե, եթե չլիներ Հայկ Ասադրյանի արժևորումով սուբյեկտիվ կորձոնը, կամքը, կամքը ապրելու, կամքը դիմակայելու եւ իրավիճակ փոխելու, եւ այդ կամքի կրողը, առաջամարտիկը, հանճարը, տաղանդը, կյանքը հայրենիքին բարիս բուն իմաստով նվիրազն ու զոհվածը հայ երեխաների համար եւ չքավոր ապրած անձնավորությունը Արամ Մանուկյանն էր, որի մասին խորթային տարիներին ինչ աղտեղություն ասես ասվել է։ Եթե ինձ թվում է խորթային տարիներին Արամ Մանուկյանի դեմ գրած դոկտորների եւ թեկնածուների պատմագիտություն կոչվածի թիվը հանենք, Հայաստանում կմնա 4-5 պատմաբան ընդհանրապես, չի մնա, որովհետեւ սրանք աճել են իրենց հայրենի պետականությունը վերականգնողի հասցեին հազարին բան ասելու, բայց գիտեք, որ ուրիշ է պատմությունը, ուրիշ է պատմական ընթացքը, ուրիշ է ընդհանրապես հայ ժողովրդի կամքը, սերը Արամ Մանուկյան։ Ես ասեմ, որ ինքս առաջին անգամ Արամ Մանուկյանի գերեզման այցելել եմ նույն տեղը, փշոտ, ոչ մաքուր, այսպես անհայտ մի քարերի շիրի մեր, 1990 թվականի մարտի կամ 16-ին կամ 18-ին, եւ սա ուրեմն դա այն Արամ Մանուկյանն էր, եւ սովետական իշխանության կողմից վերաբերում կստացած այն քաղաքացին էր, որը փրկել էր Հայաստանը որպես պետություն եւ որպես ժողովուրդ, բայց
Ղարաբաղյան շարժումից հետո, իհարկե շատերն իմացան իրա մասին, մինչև հիմա շատերը գիտեն, բայց ըստ էության չի արժևորվում, ինչու։ Ես կարծում եմ, սա գալիս է բոլշևիզմից, հայ, գալիս է Մոսկվայի թունատ, ուրեմն ախտավոր վերաբերմունքից Հայաստանի պետականության հանդեպ, և ուղեղները թունավորված տգիտության մեջ, ճահիճի մեջ, ուրեմն ճարպակալած որոշ մեր մտավորական շերտից կամ պատմաշինարության ուրեմն ներկայացուցիչներից։ Բայց հիմա փաստերը կասեմ, ինքները դուք կգնահատեք։ Արամ Մանուկյանը այն քաղաքական գործիչներ, դաշնակցության երևելիներից, իհարկե սա պիտի ասվի անպայման, որը ազգային ազգագրական կռվին նվիրվեց 2000 տարիքին, կարդացեք Ռուբենտեր Մինասյանի հուշերը, որ շատեր դեք կարդացել, կհասկանաք ինչ է Արամ Մանուկյանը, որը դարձավ Վանի կամ Վասպուրականի այդ ինքնա ուրեմն ազգային ազգագրական այդ պայքարի ղեկավարը, կառավարիչ, ինչը կուզեք։ Հիմա կուսակցական կորզնեության մասին ով որ կուզի թող ասի, բայց այսօր մենք դրամար չենք եկել, եկել ենք ուրիշ բանի համար։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության գլխին պատված սև ու մութ ամբերի դժնտակ օրերին հիշեցնելու, որ բարեկամներ, Արամի գործնեության շրջանում Հայաստանի և հաջորդի վիճակը անելանելի էր, բայց քանի որ կամքը կար, տաղանդը կար, խելքը կար և պետականության տենչը կար, ուրեմն դա ստացվեց, հետևապես ես կարծում եմ, որ մենք գիտարդյունաբերական այն Հայաստանը, որի մասին խոսում ենք մի քանի ամիս է, խաղաղ ատոմիային Հայաստանը և բարձր մշակույթի այն Հայաստանը, որ ստեղծվել ասենք այսպես Արամ Խաչատրյանների, հա, ուրեմն Փարաջանովների, ինչու՞ չէ, այսօր ուրեմն Հասմիկ, Տիկին Հասմիկի օպերային երգչուհի Դելալյան Նարինեի և այնի ջանքերը, որ այդ մշակույթը էլի կերտվում է, շարունակելու է հարատևել, և մենք ձեզ հետ միասին կարծում եմ, որ հիմնադրելու ենք Հայաստանի 4-րդ հանրապետությունը, համենայնդև սա քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության անխախտ որոշումն է, հիմնադրել իրականում ազգային, իրականում ուրեմն առաջընթաց ապրող հզոր Հայաստան, որը գլնի բռունցք օտարի գլխին, օտար ուզում է հյուսիսից լինի 100,000-ավոր կիլոմետրերի վրա, թե կողքիդ հարևանը լինի, բայց դա լինելու է հայկական բռունցք մեր արքաների պատվերով և այսպես Արտաշեսյանների, որտեղ նրանք ամենամեծ Հայաստանը ստեղծեցին, կանչի հիմքի վրա, Տիգրամեծ և այլն։ Հիմա ավելի կոնկրետանամ, ինչու եմ ես ասում, Արամ Մանուկյանը խոշորագույն քաղաքական գործիչն է, որի հետ հավասար ընդհանրապես Հայաստանը չունեցել, չունի, և համաշխարհային քաղաքականության բեմը արտագե վրա, որովհետև մի ժողովուրդ, ուրեմն Պետերբուրգի և Ստամբուլի որոշումներով առաջին հերթին պետք է չլիներ, բայց այդ ժողովուրդը մնաց հենց Արամի և նրա ընկերների գործնեության շնորհիվ։ Հիմա ինչու Արամը, որովհետև մինչև Արամը, սա էլ նրանց հատկապես նրանց է վերաբերում, ովքեր ոռնում են, գիշեր ցերեկ ուրեմն նռում են, որ մենք 600 տարի որ պետականություն չենք ունեցել, նախ դա վտանգավոր կեղծ թեզիս է, երկրորդը, իհարկե մենք այն պետականությունը, ինչ որ կուզենայինք, չենք ունեցել այդ տարիներին, հիմա էլ չունենք այդ պետականությունը, այդ պետականությունը լինելու է 4-րդ հանրապետությունը, բայց ինքնիշխանության ամենաբարձր ուժված մակարդակով մենք պետականություն ստեղծեցինք, գիտեք երբ, 1915 թվականի ուրեմն Վանի ինքնապաշտպանական Մայիսյան հերոսամարտի շրջանում։ Ես ձեզ ինչ եմ ուզում ասել, 70 օր ցարական Ռուսաստանի ուրեմն ճակերտներում ազատագրած Արևմտյան Հայաստանի տարածքում ուրեմն ցարական իշխանության ուրեմն որոշումով այդ շրջանում նշանակվեց գեներալ ուրեմն
guvernator cam nahangabet vori tegagan nishanagvets Aram Manukyan-e. Aram Manukyan-i ureman arashnortats ureman ait khumb-e stegtsets karavarutyun, mini karavarutyun, vori nakhagahi inkner. Yes hima hatkapes asumem Aram Manukyan-is dujvats apushnerin. Minchev hima tghasner kan vor asume papis tsetsel e. Papa turkin tsakhvel e, Aram-n el tsetsel e, lav e arel. Hima el peti tsetsi. Et ce nishanakum vor du aramiten gishertserek baner peti gres. Hayvan. Urem knerek barreri hamar. Uremen hima sharunaken harts espisi. 70 or stegzvets inknavarutyun yev inknavarutyan ghekavarner. Ուրեմն Արամ Մանուկյանը եւ այդ ինքնավարության կառավարիչ մարմինը Վասպուրականի կամ Վանի ապստամբական շրջանն է, ուներ ռազմական նախարարություն, ուներ տնտեսական նախարարություն, նախարարություն եմ ասում, բան, բաժին, ու այսպես ասած հանձնախումբ, այդպես ասենք, որոնք նախարարության տիպեր էին, նույնիսկ խնամատարության եւ առողջապահության Ուրեմն հանձնախումբ ուներ, սա նրանք գողապետության այն կողոպտիչներին, որոնք Հայաստանի առողջապահությունն ու սոցիալական կյանքը կողոպտեցին հանուն իրենց տերերի եւ իրենց հարստացման։ Մի խոսքով 70 օր Արամ Մանուկյանը եղավ Վասպուրականի կամ Աբստամ այդ շրջանի ղեկավարը։ Ես ասեմ մի աղբյուր Հայաստանի եւ հաջորդի քաջության զինվորական տաղանդի Արամի Հանջարի եւ Արնի Վերաբերյան մի աշխատանք ասեմ, որը հայկական չի։ Հայտնի մի արկածախնդիր կա, հրաշալի մի գիրք է գրել Նոգալեսը, Վենեսուելայից զինվորական Նոգալեսը, որպես թուրքական բանակի գնդապետ, որը հրետանին էր ղեկավարում Վան ինքնապաշտպանության օրերին եւ ասում է, երբ հերթական անգամ մենք ոչնչացնում էինք Վասպուրականը, դե թաղամասը ուրեմն հայկական այգեստան ասում է եւ ասկյարը գրոհի էր գնում մոխիրների տակից դուրս էին գալիս հայ ինքնապաշտպանական ուժերը եւ ոչինչ չէին իրենցից ներկայացնում ուրեմն ասկյարները փախչում էին իմիջալոց զուքարի համար Նոգալես 4 տարի լուսնի հովանավորության թե տակ այդ աշխատանքը կա ռուսերենով կա հայերենով Ուրեմն առաջարկում եմ կարդալ Նոգալես ուրեմն եւ դուք կտեսնեք հայ մարդու այն հանճարի մասին զինվորական տաղանդի եւ երբ այսօր հակառակ երկն է երկվում գիշեր ցերեկ հայ ժողովրդի նշնչում այն գաղափարը որ քո զինվորականությունը ոչինչ է քո զինվորականությունը չի կարող եւ այլն իհարկե խոսքը գողապետության ճարբակալած գեներալներին հացթուխներին եւ խոզ պահողներին չի վերաբերում դղյակաշեններին Խոսքը հայ զինվորականության մասին է։ Ընդ որում կարող եմ զուգահեռ անցկացնեմ։ Դուք նայեք այսօր Սոլեդարում եւ ուրեմն Բախմուտում ուկրաինական բանակի գործողություններին դուք կտեսնեք ուկրաինացիները տիպիկ հայերն են, ռուսական հորդաները, որ գրոհում են եւ ջնջխվում են, դրանք թուրքական զորքերն են։ Այդ տեսեք համեմատություն արեք։ Տեսեք, պատկերացրեք, ընդ որում պատկերացրեք այն վիճակը, որ մեր նյութականը, մենք նյութական ոչինչ չունեինք, մարդիկ ստեղծում էին ընտանիքով եւ այլն։ Հիմա անցնեմ առաջ, ինչու Արամ Մանուկյանը ասեցի, որովհետեւ տարօրինակ էր թե ինչու Սարդարապատի հերոսամարտը քաղաքական եւ զինվորական իմաստով գլխավորեց Արամ Մանուկյանը, հարցրեք Սիլիգյանին, գեներալ, եւ ոչ ուրիշը, որովհետեւ Հայոց ազգային խորհրդին ստվում է հաշվել էր այն փաստը, որ Արամ Մանուկյանը, քանի որ 15 թվականին 70 օր ստեղծել էր Հայաստանի անկախ հանրապետություն Վասպուրականում, այդպես ասենք, եւ նրա կառավարիչներ հաջողությամբ 70 տարի ղեկավարել էր ինքնապաշտպանություն, ժողովրդի կյանքի կազմակերպում, ուրեմն ինքը արդեն փորձ ուներ եւ նա նշանակվեց ազգային խորհրդի կողմից Երևանի ազգային խորհրդի նախակա, գործուղվեց Երևան եւ ահա Արամի կյանքը այդ օր ուրեմն դա ուրեմն 18 թվականի կարծեմ հունվարին է նա գալիս Հայաստան Հանրապետություն եւ դեռեւս Հանրապետությունը չկար
Արարատյան դաշտ, Երևան, եւ այդպես նրա կյանքը ձուլվում է Արարատյան դաշտի հետ, Արարատյան դաշտը ձուլվում է ուրեմն Արամի կենսագրության հետ. Ուրեմն մեր օրերի համար շատ հետաքրքիր է Արամի մի դիտողությունը, որը շատ տիպական է այսօր. Բայց Արամը առաջարկում եմ նրա իմաստուն խոսքերը լսել, ինչ էր ասում. Ասում էր, այսօր տեսեք նման է թե չէ, հայերով առանձնապես հետաքրքրվողներ չկան, հակառակը, կան հակառակ իմաստով հետաքրքրվողներ. Մեր ճակատագիրը մեր ձեռքում է, և մենք պետք է տեր լինենք մեր ճակատագրին, կրկնեմ, հայերով առանձնապես հետաքրքրվողներ չկան. Բայց նրա միտքը այն էր, որ հետո ինչ-որ չկան. Երևի երբեմն է շատ լավ է, որ հետաքրքրվողներ չլինեն. Օրինակ, շատ լավ կլներ, որ այսօր Ռուսաստանն ընդհանրապես հայերով չհետաքրքրվեր. Եվ Թաթարստաններից մոնղոլ թաթարական ավանդույթ կրող ուրեմն էմիսարներ չուղարկեր, որոնք չզբաղվեին հայ ժողովրդի ներքին կյանքը պառակտելով և Արցախ, Հայաստան, այսպես կոչված հակամարտություն սրելով. Ուրեմն սափագագծում իհարկե։ Արամը, ուրեմն ես մի հիշողությամբ մի դրվակ եմ ասելու, այսօրվա նման է, և ես առաջարկում եմ Հայաստանի կառավարությանը, որոշում կայացնողներին, սա որպես պատմական դաս անպայմանորեն իմաստավորեն։ Գեներալ Սիլիկյանն ասում է, որ մեր գիտեք, առաջին հանրապետության փայլուն զորահրամանատարներից մեկն է, փայլուն, ազնվակույն ազնավորություն, նա ասում է, որ առանց Արամի ես չէի կարող ղեկավար լինել, եթե Արամը չունենար զինվորական տաղանդ, ես որպես զորավար ոչինչ չէի, եղած վիճակի մասին է խոսքը։ Նա պատմում է այսպիսի մի դրվակ, ես հիշողությամբ եմ ասում, անշուշտ դուք կտեք կարդացեք, Սարդարապատի նախորյակին ասում է, մենք գեներալներով, թե զինվորականներով, թե զորավարներ եք գրվում այդ տարիների գրականչա մեջ, գնացինք մեր թևերի տակ ռուսական բանակի, ցարական բանակի գլխավոր շտաբի քարտեզներով, այն քարտեզը, որի գոյությունը ուրանում է ժամանակակից, ուրեմն 21-րդ տարի Հիտլերը, որ Պուտլերն է, ուրեմն ուրանում է, այդ քարտեզով գնացինք Արամի մոտ բնակարան, և ինչ հիմնավորենք, որ Սարդարապատ և այլն անունը չկար, Երևանը պաշտպանել հնարավոր չէ։ Եվ ասում է մեր առաջարկներ, մեր զինվորականների հաշիվները, որ մենք պետք է տեղափոխվենք զորքով, ժողովրդով, ինչ հնարավոր է, դեպի Գեղարքունիք, այսինքն այսօրվա Գավառի և այլնի մատույցներ, Սևանի տարածք։ Ասում է, երբ մենք հաշվետվություն էինք տալիս, զինվորական գիտելիքի բոլոր կանոններով հայ, ռուսական, թուրքական զորքերի փոխհարաբերության չափով քանակով, ասում է, ապացուցում էինք, որ հնարավոր չի Երևանը պաշտպանել և այլն։ Ասում է, զեկույցի կեսին Արամը կարկամեց, Արամը մեզ զինվորականներից կանգնեցրեց, չթողեց, ասեց, ինչ եկել եք առաջարկել Երևանը հանձնել, որու նահանջենք, ինչ լինի արդյունքը։ Եվ այսպես ասում է, ասեց, հիմա զինվորականների հրաման, դե որոշում, ինքը համեստ է եղել, իհարկե հրաման է տվել, գնում նստում եք ինքնապաշտպանության ուրեմն բոլոր կանոններով, ուրեմն զորքը պատրաստում եք մարտի, սա մեր ճակատամարտն է վերջին, կամ հաղթում ենք, կամ մենք անեանում ենք, մենք այլևս ոչ մի տեղ չենք կարող նահանջել, դուք գիտեք նույն դիրքորոշումն ուներ նաև Գևորգ 5-րդ կաթողիկոսը, որը Սարդարապատից առաջ, Սարդարապատից հետո և հանրապետության շրջանում ի տարբերություն Գևորգ 5-րդի աթոռը զբաղեցրած, բազգաթոռը զբաղեցրած անձի, եղավ պետության և զորքի հետ, եղավ պետականության հետ, հանրապետության ամբողջ շրջանում, իմիջալոց կոնտակի մեջ կաթողիկոս այսպիսի խոսք է ասում, գնացեք, հաղորդեք ուրեմն իր եպիսկոպոսներին, մեր զորքին, որ եթե հայ զինվորականը չի կարող պաշտպանել իր կաթողիկոսին, ասում է կաթողիկոսը մտադիր չի ուրեմն մարդ տաճարից հեռանալու, գնացեք և հաղորդեք, իհարկե հաղորդումը լինում է, զորքը պարզ է ինչ է լինում, արդյունքները հայտնի են։ Հիմա ես վերադառնամ ուրեմն Սիլիկյանի հուշերին, ինչ ասում է Արամի կամքը, Արամի վճռականությունը,
Զինվորական կարգու կանոնի վրա ես իմ բարերից եմ ասում, թքած ունենալու արվեստը։ Ասում եմ, մեր վրա այնպիսի սառցնցողի տպավորություն թողեց, որ մենք վերափոխվեցինք Արամի մոտ վճռականությամբ, որ Հայաստանը պիտի մնա, Հայաստանը լինելու է, հայկական զորքը չի կարող նահանջել և հայկական զորքը պետք է ջախջախի թուրքական զորքին, այսպես է միտքը։ Ասում եմ, մենք այդ քարտեզներով վերադարձանք, ստեղծեցինք պաշտպանության սխեման և այլն և այլն, և Սարդարաբադում կռվեցինք և հաղթեցինք, ահա ձեզ այսպիսի մի բան, հաղթեցինք, հիմա, շարունակեմ ես, ինչ եմ ուզում ասել, սա ասում եմ հատկապես Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որին մեր նորագույն պատմության երևիթը ամենադժնտակ օրերում Հայաստանի պետությունը ղեկավարելու ուրեմն առաքելությունն է բաժին հասել։ Փառքը չկա, անեծքը լիքն է, դուք տեսեք, իսկ անեծքը խրախուսվում է հատկապես Մոսկվայից, հատկապես գողապետությունից, հինգերորդ շարասյունից և այլն և այլն, համատեք Ուկրաինայի հետ, իմ ասածների ճշմարտացություն իմանալու համար։ Եվ իրենք պիտի գնան հասկանալու մեր վիճակի բարդությունը, Ադրբեջանի պոտենցիալը, Թուրքիայի թշնամանքը, Ռուսաստանի ոխերի թշնամանքը, որ ոխերին բարեկամությունից պետության հանդեպ վերածվել է ոխերին թշնամանքի, որ իրական կերպարն է, որում այս պայմաններում Հայաստանի իշխանությունը պարտավոր է ոչ ընդունել էքստրեմալ ծայրահեղ վիճակում առանց վախենալու սառը ուղեղով, բայց ուրեմն ժամանակի պարագան հաշվի առնելով կորստի վտանգը որոշում կայացնել, և ուրեմն որոշումները պետք է լինեն անսովոր, ինչպես Արամ Մանուկյանինն է, կամքից բխող և ոչ օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված և հենվելով հայ ժողովրդի հանճարի վրա։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, մենք իհարկե դաշնակիցներ չունենք, շատ մի զարմացեք, որ ֆրանսիացիք եկան և չգնացին, գուցե և արցախահայերը ուզեին, որ ենթադրենք, սխալվեին, այդ ուրեմն Բուտլերի ծառաները կանչեին, գուցե չգնային, գնային, բայց հիմա հարցը չի, մենք ունենք մի հնարավորություն, լույսը որտեղ է, հայ մարդու տաղանն ու հանճարը, մենք չունենք դաշնագիցներ իրականության մեջ, մեզ դաշնագիցներ, չնայած դա սուտ է, ունենք Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Հնդկաստան, Իրան և այլն և այլն, ունենք դաշնագիցներ, բայց դրանք այն դաշնագիցները, եթե ձեր սրտով չեն, մենք դրա փոխարեն ունենք հզոր մի դաշնագից, դա Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի ծնած գիտնականների գիտելիքն է, մեր իրական դաշնագիցը գիտությունն է, հատկապես ֆիզիկան է, լազերային ֆիզիկան է, քվանտային ֆիզիկան է կամ մեխանիկան է, մեր քիմիան է, և այսպես կարող ենք շարունակել նաև նոր հայաստանյան իրականության մեջ ձևավորված ակադեմիական քաղաքագիտական միտն է, որը կներեք, թքած ունի որևէ մեկի պատմագիտական համոզումների վրա, ուրեմն հյուսիսից, Անկարայից, թե չգիտեմ, Արևմուտքից կերագրված իրենց ամուր գաղափարների վրա, որը օրնի բուն աշխատում է Հայաստանի պետականության հիմքերի ուղղությամբ և որը հավատարիմ է Հայաստանի քաղաքագիտության մասին է, Խաչմերուկի կոնցեպցիային, դա մենք ենք, ուրեմն հայությունը, ուրեմն նվիրված է Հայաստանի քաղաքագրթությանը և Հայաստանի աշխարհագրության բացառիկ արժեքների վրա հաշվի առնում, Հայաստանի աշխարհագրությունը մշակույթը Խաչմերուկում լինելու, համաշխարհային քաղաքության կենտրոնատեղում լինելու, արչագործություն կատարված հայրենիքի տերը լինելով, այս ակադեմիական քաղաքագիտական միտքը դաշնակցած Հայաստանի ուրեմն կյանքով հետաքրքրվող խոշորագույն ֆիզիկոսների, քիմիկոսների և այլնի հետ, մաթեմատիկոսների հետ, խոսքս ուսուցիչների մասին չի և ոչ էլ բուհերում որոճող ուրեմն ուսանողներ, պարապող, լավապրող ակադեմիկոսների, դոկտորների և այլնի մասին չի, նկատի ունեցեք տեխնացուների։ Սա Լանդաուի մակարդակի մարդկանց մասին է և այսպես մենք ստեղծում ենք այդ կոնցեպցիան։ Ես առաջարկում եմ, որ Հայաստանի իշխանությունը շատ արագ
Եվ բոլոր պետական ինստիտուտները, կայացող ազգային անվտանգությունը, վերականգնվող բանակը, ուրեմն այս ականջալուր լինի մեր խոսքին եւ ժամանակի սղությունը եւ այլն, ուրեմն նկատի ունենալով, ինքը եւս հայ գիտությունը դիտի միակ վերշնական եւ փրկիչ կուզեք դաշնագիցը։ Մենք ունենք դաշնագից, որը մերժում է թրքական օրենտացիան, որը մերժում է ուրեմն ռուսական օրենտացիան եւ դա կործանար է համարում, որը ստրկության բոլոր ձևեր բոլոր պետությունների հանդեպ մերժում է, հասկանալով, որ մեր ճանապարհ ազատության ճանապարհն է, որը ընտրել է ուրեմն Արամ Մանուկյանը 20-րդ դարում։ Այդ ազատության ուրեմն կրողը այսօր Հայաստանի դաշնագիցն է, որը ասեցի գիտության առաջին հերթին աշխատողների դաշինքն է։ Ես գիտեմ, որ աշխարհով ինձ լսում են եւ նորից եմ դիմում ֆիզիկոսներ, քիմիկոսներ, եթե կակ լավագույն քաղաքագետներ, մի քնեք, շարժվեք։ Հայրենիքը եւ պետականությունը վտանգի տակ է։ Հայաստանի պետականության ողերիմ թշնամին Ռուսաստանն է։ Պատրանքները թողեք, եթե նույնիսկ ԿԳԲ-ի ծառայության մեջ եք եղել, թքեք այդ ծառայության վրա։ Թքեք, որովհետեւ մենք պետք է մեր երկիրն ու ուրեմն պետականությունը փրկենք, ոչ միայն փրկենք, այստեղ ստեղծենք հենց Արամ Մանուկյանի գերեզման ներկայությամբ հայկական բռունցքը, որը պիտի աշխատի բոլոր ազիմուտներով, բոլոր եւ տասնակ հազարավոր հեռավորության ուրեմն հաշվառումով, եւ մենք կհաղթենք, մենք հաղթած ենք, ասենք այսպես Սիդիգանին կրկնեմ, ասում եմ, մեր հոգին փոխվեց, մենք թվում է պիտի հաղթենք, եւ մենք Սարդարապատում հաղթեցինք, ուրեմն Արամ Մանուկյանի խորհուրդ այսպես։ Հիմա Արամ Մանուկյանին վերադառնամ, այդ բոլոր կարծես ասեցի, նկատի ունեցեք, Արամ Մանուկյանը կողմնորոշումներ չէր ընդունում, թրքականի վրա թքած ուներ, ռուսականի վրա թքած ուներ, կներեք բարի համար, եւ այլն եւ այլն, բայց ինչ ուներ, իհարկե նա քաղաքականության մեջ բալանսի հաշվարկը լավ գիտեր, այսպես ասեմ, Ռիշելյե հավանաբար լավ էր կաստացել կամ բնական ճանապարհով ինքը դրան հասել էր։ Եվ ինչ է, հայտնի է 18 թվականին նրա հանդիպումը Երևանում թուրքական արևելյան բանակի գեներալ Խալիլ Փաշայի հետ, այսօրվա խելյակների համար եմ ասում, այն օրերն էլ կային, Արամին հայտարարեցին թրկամետ, կային ցարական Ռուսաստանի լրտեսներ, շպիոններ, հայրի մետ ռուսական շպիոնները ծնվում է երևի ամեն մի ընտանիքի մի հատ տրված է, ուրեմն աղմուկ, աղաղակ եւ այլն, բայց Արամը մտածում էր ժողովրդի եւ պետականության փրկության մասին։ Եվ այսպես Խալիլի հետ հանդիպում է հանրապետության առաջի օրերին, Երևանում ընդունում է գերմանական պատվիրակության հետ եւ այլն, չերկարացնեմ, Խալիլը Արամի հանդեպ ունեցած ընդհանրապես համակրանքի նախկին ծանոթության եւ Արամի անձնականի մասին է խոսքը։ Պարագայով Հայաստանի հանրապետությունը փոխանցեց 30,000 ֆուտ հացադիկ, հասկանում եք, 18 թվականին Հայաստանում ուրեմն 30,000 ֆուտ հացահատիկ, այսօր նույնն է, ինչ որ Արցախում, ուրեմն հիմա մեկ առաջարկի եւ Արայք Հարությունյանը մերժի, որովհետեւ Հայաստանում կան ապուշներ, իհարկե գործակալներ, գողապետության պարագլուխներ, որոնք վայնասուն են դնում Թուրքիա եւ այլնի հետ հարաբերությունների կարգավորման մասին։ Եվ այսպես Արամը դրանց վրա թքել էր, առաջարկում եմ Հայաստանի իշխանությունները շարունակել քաղաքական այն դուրսը, որը Խաչմերուկի քաղաքականությունն է, եւ մենք սատարել ենք, սատարում ենք, մեր հնարավորություններով ամեն ինչ կանենք եւ ավելի կաշխատենք եւ շարժվենք մեր պետականության ամրապնդման ճանապարհով։ Ուրեմն սա Արամն էր, սա նրա դիվանագիտության մասին։ Խալիլից ստացավ նաեւ փամփուշ, ասեմ ձեզ, այն թուրքական փամփուշտը, որ այսօր ուրեմն ռասաստրուկները հատուկ փչացնում են այդ մտածողությունը, որպեսզի Հայաստանի պետականությունը տապալեն Պուտլերի հրամանով, ինչով զբաղված է Թաթարստանից գործողված ուրեմն այս անձը նաև։ Հիմա մի բան, երևի այսքանը բավական է, ես ասեմ, որ Արամի վերաբերյալ գրականություն քիչ կա, բայց ես պիտի ասեմ շնորհակալություն ազգային արխիվի տնօրինությանը, հատկապես մեկին ասեմ, Վիրաբին պատմագիտության, որի խմբագրությամբ երկու լավագույն աշխատանք արխիվային իմաստով
ժողովածուներ են տպագրվել 19 թվականին Արամ Մանուկյան, թե Հակառակով 21 թվականին, չէ, բանը, ուրեմն Ռուբեն Տերմինասյան, երկու ստվարածավալ բաներ, ուրեմն ժողովածուներ, որ այսօր մեր ժողովրդի տրամադրության տակ է. Ուրեմն սա լավագույն աշխատանք, այն չի, որ երբ ասում ենք պատմաշինարար, դրանց կողքին չկան ուրեմն գիտության իրենց նվի, այսինքն սրանք նրանք են, ովքեր չեքիս չեն ռուսական, էլի, դրանք էլ լիքն են։ Հիմա առաջարկ ունեմ իրենց, մենք ունենք նման երկու ժողովածիների խիստ անհրաժեշտությունը, Համո Օհանջանյան, որի մասին չեն խոսում, բայց Հայաստանի իր հզորության, բարեկեցության առաջին հանրապետությունը հասավ, իր կակածևրը ստորագրվեց և այն Համո Օհանջանյանի կառավարության ժամանակ, նրա արխիվային նյութերը պիտի տպագրվեն։ Ես ենթադրում եմ, որ ռուսներն ու նրանց տեղի ստրուգները, բոլոր արխիվները չէ, որ ոչնչացրած կլինեն։ Ուրեմն, և Ռուբեն Դարբինյան, որի վերաբերյալ հատկապես նրա աշխատանքները, ռուսական վտանգ, բոլշևիզմը և ուրեմն Հայաստանը, աշխատանքները պիտի դառնա յուրաքանչյուր այսօրվա բանի մացայի, սեղանի դիրք, ինչպես ասում են։ Ուրեմն, սա այն լեսպես առաջարկս է, կրկնեմ, հա, Ռուբեն Դարբինյան և Համո Օհանջանյան, հատկապես Համո Օհանջանյանին այդ իմաստուն խոշորագույն քաղաքական գործչի մասին է խոսքը, որը քանի որ Սևրը ստորագրեց նրա կառավարություն Ավետ Տիսարյան, ուրեմն մինչև հիմա հայ պատմաբանները ուրեմն դողդողոցով վախով չեն մոտենում, ուրեմն այդ դրա աշխատանքները գրեն։ Մի աշխատանք Համո Օհանջանյանի մասին պատմագիտական չկա, և դա մեր ամոթն է, չկա ոչ միայն հայրենիքում, այլ նաև չկա Սփյուռքում, այս չեկան, Սփյուռքն է մառախլապատ ուրեմն բաների տակ վերցրել ժամանակին։ Հիմա վերջը ասեմ ինչ է, մեր իհարկե հաջողությունն այն էր, որ ծնվեց Արամ իր կամքով, այստեղ սուբյեկտի գործոնի դերն է, բայց մեր ամոթն է, որ ուրեմն ներքին գործերի նախարարության շենքի դիմաց դրված Արամի կիսանդրին անհասկանալի ինչ-որ մի բան, և հետո մի կիսանդրի նաև, այսինքն Արամը, որին հասնում է, ենթադրենք, եթե լինել հանրապետության հրապարակում, այս չեկիսները պտտեցնում են, համառորեն չեն թողում այնտեղ լինի, ամենտեղ արցանեն կառուցում, ամենտեղ ուրեմն խանգարում են, բացի այն կենտրոնական տեղին։ Իհարկե Արամը դրա կարիքը չունի, որտեղ հայ ժողովրդի բանի մացմաս, այսօր էլ ես կարծում եմ, մենակ ես չեմ, հիմա շատերի երևի սեղանի վրա Արամի հուշերն են, մտածումներ և այլն։ Ուրեմն մեկ էլ մի բան պիտի ասեմ, այսինքն անուրաց է նրա ուրեմն դերը պետականության վերականգնման գործում, ընդ որում դրան լուրացնում եմ, որ եթե Արամը ստեղծեց Հայաստանի պետականությունը քաղաքական իմաստով, Հայաստանը թուրքից մաքրեց նրա մերձավոր ընկեր և զինագից Ռուբեն Տերմինասյանը, երկուսով են Հայաստանը հրամցրել ուրեմն մեր ժողովրդին։ Օրինակ աստված հեղափոխության գործիչներից Աստված Տրյան ազգանունով մեկն ասում է, հուշերը եթե կարդակ կգտնեք, նա ասում է, որ առաջին անգամ Հայաստանի պետականություն վերականգնելու մասին մենք ֆիդայիներս, որոնք գիշեր ցերեկ կռվում էին և նահանջում էին ռուսական փախչոզորքի հետ, լսեցինք Խնուսի ամրոցում Ռուբեն Տերմինասյանի անունից, և նա ասեց, եմ քարտեզը փռեք, քարտեզը փռեցինք ռուսական այդ ցարական բանակի գլխավոր շտաբի քարտեզը, և նա ցույց տվեց Արարատյան դաշտ, ասեց, տղաներ, ֆիդայիներ, մենք դատապարտված ենք պետականության վերականգնման, և Հայաստանի պետականությունը վերականգնվելու է այստեղ, մոտավորվես Երևանի միջավայրը, որտեղ այդ շրջանում մարդիկ մտածում են, որ Վանը կլինի պետականության առանցքը և այլն։ Բայց մեր, ուրեմն ձեզ փոխանցում ենք այս գիտելիքները, դուք կարդացեք և ստուգեք։ Հիմա ասեմ հետևյալը, որ մենք ունեցանք նաև դժվախտություն, 19 թվականի հունվարի 31-ին Արամը մի քանի օրվա տիֆով հիվանդանալուց հետո արագ վախճանվեց, ասեմ պարական, որ ես ինչպես հիշում եմ, ուրեմն նա տեսչական այցով Երևանի շուրջ մանկական հիվանդանոցներից մեկն է գնում, կամ Լազարետ, կամ երևի թե Ճամբար, Արամին առաջարկում են հակատիֆային մի ամպուլայով սրսկվել,
Արամը մերժում է, ես ինձ պատմել են, ասել է, որ լսեք, հայ երեխաները, ուրեմն, եստե ոչնչանում են, ես ամբուլան ինչպես կարող եմ սրսկվելի, մի խոսքով չեն կարողացել համոզել, նա մտնում է տեսչական այցի երեխաների մոտ, այս տրվագը շատ քիչ է մեկնաբանվում, որտեղ հայ բոլշևիկներին և հակահայ, հակապետական տարերին շատ ձեռնդուչի մանան, գողապետության կողոպտիչներին, թալանչիներին, և այսպես բծավոր տիպով վարակվում է, և ուրեմն 31-ին հունվարի մի քանի օրվա ընթացքում մահանում է։ Ես կարծում եմ, որ եթե նա լիներ 20 թվականին նա բոլշևիկյան ստորագույն Անաստաս Միկոյանական այդ բանդաների գլուխը գջնջխեր և Հայաստանի Հանրապետությունը կմնար, բայց այնպես եղավ, ինչպես եղավ, մանավանդ որ 19 թվականի ուրեմն հունվարի 19-ին Թիֆլիսում բծավոր տիֆից մահացավ նաև մեր ժողովրդի և պետականության լավագույն բազուկներից մեկը, որ լինելու էր, դա Ռոստոմն էր, երկուսի չլինելը կարծում եմ ճակատագրական նշանակություն ունեցավ մեր կյանքի վրա, բայց այդուհանդերձ հանրապետությունը կա, առաջին հանրապետության այս տարածքի վրա ուրեմն սովետական Հայաստանը մնաց որպես սովետական տարածքում ուրեմն պետական միավոր, և որի վրա իհարկե այս ծանր օրերին մենք ընդարձակվեցինք թալանչիների, գողերի, պուտինածառաների և չեկիսների մեղավորությամբ նորից նեղացանք, բայց ես վստահ եմ, որ ուրեմն մի օր ընդարձակվելու ենք Արցախ աշխարհով, ընդարձակվելու ենք այլուր և այլն և այլն, բայց դրա համար պետք է ստեղծել հայկական բռունցք, որը պետք է փայլատակի և ճառագի, և հայ մեր պետության հիմնական դաշնակիցը, որ է հայկական ուրեմն գիտությունը աշխարհով մեկ, այդ խնդիրը կարող է լուծել, մենք կունենանք հայկական բռունցք, մեր դաշնակիցները կլինեն ավելի ազնիվ, ավելի սերտ և մերնող շատ հետաքրքրված։ Ստեսություն ձեզ, մենք սկսում ենք այսօրվա հաղորդաշարերը, և այս տարին մենք նվիրելու ենք պետականաշինության, 4-րդ հանրապետության տարբեր ասպեկտների պարզաբանմանը։ Եվ այսպես կշարժվենք մեր ճանապարհով դեպի ձեզ առաջարկելով գնալ առաջագործություն, որտեղ Հայաստանի տարածքը այս ուրեմն այնտեղ է, ուրեմն արարվել աշխարհը, և նրա գագաթին է, որ եղել է Նոյը իր առասպելական կամ իրական կերպարով, բայց որը իջել է նախի ջևան, և հայ մարդը Նոյը վայելել է գինին, հա, և ուրեմն բարիքներ այդ օրը, հիմա քանի որ այսօր ամսվա 15-ն է, նոր տարին հնով նոր է ավարտվել, նորից մի անգամ էլ ասեմ, շնորհավոր նոր տարի, բարեկամներ, Արամը ձեզ այս տարի ուղեկից լինի իր մտածումներով, և ուրեմն վերականգնում լինի վերազարթունք մեր պետականությանը, բայց հիշեցնեմ, ժամանակը Վարգյանը սուղ է մեզ համար, շտապել է պետք, հորանջելով տանուր կտանք Գուտեմարտը, որի թիկունքում կանգնված է Ռուսաստանը, որ ինքը մեռնում է, մեռնող Ռուսաստանին, ուրեմն թե ինչի է խնդիրը, դա ինքը չի, մեր խնդիրն այն է, որ մենք նրա հետ, մեր ապուշների հետ միասին գերեզման չուզենանք գնալ, իսկ Արամը դա պարտավորեցնում է, ստեսյուն ձեզ։